Ամփոփում ենք սեպտեմբերի վերջին օրը, օրվա գլխավոր թողարկումն է երկրին այսօրի։ ԵԱՏՄ համաժողովի եւ կից միջոցառումների օրեր մասնակիցների գերակը շիր մասնը արդեն Երևանում է։ Եվրասիական աշխարհամասի տարածիկ ներուժը այսօր սկսված այս հավաքում էլ քննարկվում են տրանսպորտային լոգիստիկ համակարգերի խնդիրները։ Խճճված պատմություն նորաշենում գյուղապետը պաշտոնանքի արվել, ինչ իրադարձություններ են դրան հաջորդել մեր անդրադարձը։ Լիբանանահայությունը համախմբվել է անկախության շուրջ դաշնակցության նախաձեռնությամբ հատուկ միջոցառում։ Ուշադրության կենտրոնում այսօր նաև Փարիզն էր, Ֆրանսիան եւ առաջադեմ աշխարհը հրաժեշտ տվեցին Ժակ Շիրակին։ Օրվա ընթացքում ուշադրության կենտրոնում էր Զվարթնոց օդանավակայանը, որտեղ 1+1 վայրեջք էին կատարել օտարերկրեապաշտոնական պատվիրակությունների Երևան տեղափոխող ինքնաթիռները։ Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին մասնակցելու համար Հայաստանն արդեն ժամանել Ղրղստանի, Բելարուսի, Ղազախստանի, Մոլդովայի եւ Իրանի նախագահները։ Հիշեցնեմ, որ առաջին անգամ իբրև պատվավոր հյուրեր խորհրդի նիստին ներկայ են լինելու Իրանի նախագահն ու Սինգապուրի վարչապետը։ Նիստը մեկնարկելու է վաղն առավոտ։ Ի վերջո պարզվել են Ռուսաստանի նախագահի հայաստանյան այցի օրակարգի մանրամասները։ Խորհրդի նիստին մասնակցելուց բացի Վլադիմիր Պուտինը հանդիպումներ կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ։ Այդ մասին հայտնել է Կրեմլի լրատվական ծառայությունը։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է անցկացրել Բելարուսի նախագահի հետ։ Ալեքսանդր Լուկաշենկոն նշել է, որ Հայաստանի ու Բելարուսի տնտեսությունները նման են եւ առաջիկայում համագործակցելն ու լավ արդյունք ստանալը առավել հեշտ կլինի։ Լուկաշենկոն նաեւ հայտնել է, որ ուշադրությամբ հետևում է Հայաստանում արկա իրավիճակին Բելարուսի նկատմամբ հարաբերությունների համատեքստում։ Вы знаете, мы будем Если даже вы откажетесь с нами сотрудничать. Գիտեք, եթե անգամ դուք հրաժարվեք մեզ հետ համագործակցելուց, օրինակի համար մենք միևնույն է կպնդենք, որ մենք լինենք շատ մտերիմ, բարեկամ պետություններ, եւ դուք պետք է միշտ իմանաք, որ մենք միշտ պատրաստ ենք Հայաստանի մեջքին կանգնել։ Այդպես է ստացվել, որ դուք իմ շատ լավ ընկերն եք եւ Ադրբեջանի նախագահը դեռ վաղ ժամանակներից լավ ընկեր է։ Եվ ինչ կարող եմ ասել, ես շատ լավ եմ վերաբերվում եւ Հայաստանին եւ Ադրբեջանին եւ Ադրբեջանի ղեկավարությանը դեռ այն ժամանակներից, երբ դեռ Հեյդար Ալիևն էր այնտեղ նախագահ։ Մենք նրա հետ ենք սկսել աշխատել։ Ձեզ հետ նույնպես լավ հարաբերություններ ունենք։ Դուք մի անհանգստացեք, որ մենք որևէ մեկի հետ բարեկամություն կանենք ընդդեմ Հայաստանի։ Բացարձակապես ոչ։ Եկեք Բելարուս ցույց տվեք, ինչ է ձեզ պետք, մենք պատրաստ ենք աշխատել իշխան Հայաստանի։ Հավատացեք, դրանք այդպիսի հարաբերություններ են։ Կայացել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի նիստը, որին մասնակցած փող վարչապետ Մհեր Գրիգորյանը խոսել է ռուս-վրացական սահմանին վերին լարս անցակետում հերթերի եւ տրանսպորտային միջոցների կուտակման խնդրի մասին։ Ռուսական կողմի ներկայացուցիչները հայտնել են, որ խնդիրը պայմանավորված է կշռման ընթացակարգի եւ բացահայտված գերբեռնվածության դեպքերի հետ։ Կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել օպերատիվ կապ պահպանել եւ լուծել առաջացած խնդիրները առավելագույնը 2 օրվա ընթացքում, պարբերաբար փոխանակելով տեղեկատվություն իրավիճակի վերաբերյալ։ Փող վարչապետ Մհեր Գրիգորյանը հերքել է շրջանառվող տեղեկությունները, թե առաջիկայում գազի գինը 30%-ով կբարձրանա։ Նա այդ մասին ասել է լրագրողների հետ զրույցի ժամանակ։ Հարցին, թե արդյոք գազի գինը հաջորդ տարի կբարձրանա, փող վարչապետը նշել է, որ դեռ չի կարող պատասխանել։ Նա հույս է հայտնել, որ չի բարձրանա։ Գնի վերաբերալ քննարկումներն էլ Գրիգորյանի կարծիքով կավարտվեն մինչև տարեվերջ։ Երևանի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում տեղի է ունենում Եվրասիական աշխարհամասի տարածիկ ներուժը խորագրով միջազգային համաժողովը։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստի շրջանակում անցկացվող համաժողովին քննարկվում են գլոբալ տրանսպորտային լոգիստիկ համակարգերին տարածաշրջանային ինտեգրմանը, թվային տրանսպորտին առնչվող հարցեր։ Պանելային քննարկումների մասնակիցների թվում են ԵԱՏՄ անդամ եւ գործընկեր երկրների բարձրաստիճան պաշտոնյաններ, բիզնես համայնքի, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Համաժողովը կշարունակվի նաեւ վաղը, դրա արդյունքներով հրճակագիր կհրապարակվի։ Վստահ եմ, որ այս համաժողովը մեր միության շրջանակներում ինտեգրացիոն գործընթացների հետագա զարգացման եւ խորացման արդի հիմնախնդիրները հարավտրատնտեսական կապերի ամրապնդման ուղիները քննարկելու հիանալի հնարավորություն կընձեռի։
Ֆորումը հանդիսանում է լոգիստիկ սխեմաների վերաբերյալ տեսակետների փոխանակման արդյունավետ հարթակ։ Հուսով եմ, որ այսօրվա քննարկումների արդյունքների հիման վրա մենք կկարողանանք ավելի լավ գնահատել մեր հնարավորությունները և հստակեցնել մեխանիզմները հաղթահարելու այն արգելքները, որոնք խոչընդոտում են տարանցիկ միջանցքների և սխեմաների լիարժեք կայացմանը, մեզ համար նախանշել առաջնահերթ խնդիրները և դրանց լուծման ամենաարդյունավետ մեթոդները։ Բոլորս հասկանում ենք, որ ունենք հսկայական ներուժ։ Մենք պետք է մեծացնենք տրանսպորտային հոսքերի ծավալները, օգտագործենք մեր առավելությունը, մեր միության հսկայական տարածքը, կարգի բերենք ենթակառուցվածքները և այլն։ Եվ չնայած, որ ամեն ինչ ճիշտ ենք հասկանում, այնուամենայնիվ փոխադրումների ծավալը ԵԱՏՄ տարածքով գլոբալ առումով չի ավելանում։ Իմ կարծիքով խնդիրը որոշումների ընդունման արագության մեջ է, իսկ մենք դրանք ընդունում ենք շատ երկար ու դանդաղ։ Մինչ մենք որոշում ենք, աշխարհը փոխվում է, ու նույնիսկ այն որոշումները, որոնք արդեն նախապատրաստ ենք, դառնում են ժամանակավրեպ։ Շարունակենք օրվա այլ թեմաներով։ Խճճված պատմություն Նորաշենում, այդ համայնքում ավականին կարծես գյուղապետի պաշտոնից Նորայր Գրիգորյանին հեռացրել է, նայել այդ գործընթացի իրավաչափության վերաբերյալ բողոք է հայտնել։ Բողոքի մի ցույց էլ այդտեղ գյուղապետարանի շենքի առջև է տեղի ունեցել։ Արարատի մարզի Նորաշեն գյուղի բնակիչները հավաքվել են գյուղապետարանի դիմաց և բողոքում էին, որ իրենց ընտրած գյուղապետ Նորայր Գրիգորյանի լիազորությունները անօրինական ձևով դադարեցվել են։ Քիչ անց նրանց միացավ աշխատանքից հեռացված գյուղապետը։ Նա նշեց, արձակուրդում է եղել, իսկ աշխատանքից ազատվելու մասին իմացել է գյուղապետարանի պահակից։ Անհայտ պայմաններում պաշտոնան կարված գյուղապետի կարծիքով այս ամենը անձնական բնույթ է կրում։ Մարզպետի հետ լարված հարաբերություններ ունին։ Ժամանակին ազգային ժողովի ընտրություններին իրան չեն պաշտպանել, որը այդ օրվանից նստված կտվե, դրա համար տրամադրվելը արդեն մեկ տարի է մեր համայնքում, ամբողջ համայնքի անդորը խառնել է իրար։ Ես արձակողքի մեջ, ինչ չեն տեղեկացնում, որևէ գրություն չեն ուղարկում, որևէ պարզաբանում չեն տալի, չեն հրավիրում իրանց մոտ, իրանց կողմից մարդ չի գալիս տեղ, մարզպետի պաշտոն զբաղեցրած անձը քննում է, զարթնում է, ասում է լիազորությունները վայր եմ դրել։ Մոտ մեկ ժամ անց բողոքի ակցիան տեղափոխվեց մարզպետարանի շենքի բակ։ Մինչ գյուղացիները բողոքում էին, Նորաշեն համայնքի նախկին ու ներկա գյուղապետերը և համայնքի այլ ներկայացուցիչներ հանդիպեցին մարզպետ Գարիկ Սարգսյանի հետ։ Բուրուն քննարկման ընթացքում մարզպետը հայտարարեց. Պատասխանատու հայտարարում են սուտ է։ Եթե սուտ է, որտեղ է ցեմել լարվածությունը, դե ճշմարտություն ասեք։ Ես ոչ մի համայնքի ղեկավարի պատասխանատու ասում եմ, հեղափոխությունից հետո չեմ առաջարկել դառնալ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ։ Չկա այդպիսի մի գյուղապետ, համայնքի ղեկավար, քաղաքապետ, ով կգա և կասի, որ ես իրեն ասել եմ հատիկ քաղաքացիական պայմանագրի կուսակցություն։ Ընտրություններին իբր ես ակնկալիք եմ ունեցել Գրիգորյանից, որ ինքը ինձ համար ձայներ ապահովում։ Սուտ է, ես նրան նման հարցով ոչ մի անգամ չեմ դիմել, նրանից որևէ ակնկալիք չեմ ունեցել։ Ահմոկոտ քննարկումներից պարզ դարձավ, որ ավական ու անդամներից հինգի որոշմամբ գյուղապետի լիազորությունները վաղաժամ կասեցվել են։ Չնայած մեզ հասած փաստը թղթում առկային 4-ի անուններն ու ստորագրությունները։ Չկա ոչ մի արձանագրություն, չկա ոչ մի նիստ։ Ըստ տեղական ինքնակառավարման մասին օրենքի 17-րդ հոդվածի համայնքի ղեկավարին պաշտոնականելու առաջարկություններն ընդունվել են ավական ու անդամների, օրենքով սահմանված թվի ձայների կեսից ավելիով, այսինքն ավելի քան 5 անդամի ներկայությունը պարտադիր էր, քանի որ Նորաշենի ավական ու անդամների թիվը 9 է։ Նորայր Գրիգորյանին ևս որևէ փաստաթուղթ չեն հանձնել։ Նա վստահեցրեց, վաղը սովորականի պես գնալու է գյուղապետարան աշխատանքի։ Նունե Հարությունյան, Երկիրն այսօրի համար։ Հայաստանում և Արցախում շարունակվում է խոշորամասշտաբ զորավարժանքը։ Նախորդ 2 օրերին, սեպտեմբերի 28-ին և 29-ին, Պաշտպանության բանակի զորավարժանումները իրականացրել են զորաշարժերը և վերախմբավորումներ, ծավալվել պայմանական մարտական իրադրության փոփոխություններով պայմանավորված նոր բնագծերում և անցել հետագա խնդիրների կատարման։ Հյուսիսային ուղղությամբ էլ մի շարք ստորաբաժանումներ գիշերային և ցերեկային ժամերին մարտական հրաձգություն են իրականացրել։ Իրականին շատ մոտ պայմաններում խաղարկվել են տվյալ ստորաբաժանումների մարտական խնդիրներին համահունչ պաշտպանողական և հակահարձակողական բնույթի մարտական դրվագներ։ Զորավարժությանը մասնակիցները ցուցաբերել են մարտական և հոգեբանական պատրաստության բարձր մակարդակ և գերազանց են կատարել տրված առաջադրանքը։
նախորդին հերթական հավաքն է կազմակերպել հայ հեղափոխական դաշնակցության պայստազորայինների գումարտակի հրամանատարությունը, հավաքին մասնակցել են Հայաստանի բոլոր մարզերի և Երևանի կամավորականներ ու պայստազորայիններ։ Նրանց պատրաստության աստիճանը և կազմակերպվածությունը ստուգել են նաև զինվաճուճերի հրամանատարական կազմի ներկայացուցիչները։ Հիշեցնեմ, որ ապրիլյան պատերազմի ժամանակ էլ, ինչպես 90-ականներին, դաշնակցականները մասնակցել են հայրենիքի պաշտպանության գործին։ Գումարտակն էլ ձևավորվել է հենց ապրիլյան պատերազմից հետո, իսկ հիմքում Շուշիի առանձին գումարտակի վետերանների կազմն է։ Լիբարանա հայությունը համախմբվել է անկախության շուրջ։ Դաշնակցության նախաձեռնությամբ հազարավոր լիբարանա հայեր նշել են Հայաստանի անկախության հանրաքվեի 28-ամյակը։ Հատուկ միջոցառում նաև դաշնակցության Հայաստանի կառույցի մասնակցությամբ։ Միշտ միասին, այսպիսի խորագիր է ունեցել Բեյրութի Բուրջ Համուդի քաղաքապետարանի մոտ տեղի ունեցած փառատոնը, որի ընթացքում մեծ շուքով նշվել է Հայաստանի անկախության տոնը։ Այն կազմակերպել էր հայ հեղափոխական դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեն։ Հակառակ այս օրերին Լիբանանում ծայրահեղ դարձած տնտեսական ու քաղաքական լարվածության շուրջ 8000 լիբանանահայեր շտապել էին մարզավան, ներկա լինելու հավաքին։ Համերգի ընթացքում հնչել են ազգային հայրենասիրական երգեր, որոնք մեծ ոգևորություն են պատճառել ներկաներին։ Երեկոյի ընթացքում ստեղծված են եղել այնպիսի պայմաններ, որպեսզի յուրաքանչյուր տարիքի մասնակից կարողանա իր օրը հետաքրքիր դարձնել։ Հավաքվածներին ողջունել է Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հակոբ Բագրատունին, ով իր մտահոգություններն է հայտնել և կոչ է արել միասնականություն ցուցաբերել հանուն հայ ժողովրդի ապագայի, քանի որ միշտ այդ է եղել լիբանանահայության հիմնական նպատակը։ Դժվար օրերում մեջ ենք սիրել իրեն Լիբանանի մեջ, բայց իսկ Աստծո, ասեք, երբ դժվար օրերում հետ չէ եղած հայ ժողովուրդը։ Իսկ հայելնալ ինչ կնշանակ է, հայելնալ կնշանակ է դժվար օրերու մեջ ապրիլ և դժվար օրերու մեջ թիմատրել, այդ դժվարություններն դուրս ելնել, այդ դժվարություններուն թեմ գնալ, հաղթել և ուրիշին սորվեցնել, ուրիշին ուսուցանել, թե ինչպես մենք գանք ու կմնանք։ Մենք հերու ենք հայրենիք, մենք հերու ենք ներկայացնում է, մենք հերու ենք մեզ օդարացնելու ցգտող բոլոր տեսակի հովերեն և փոթորիկներեն։ Գործեմ մեզ հարվածել, պատասխանը դուք եք սիրել իրեն։ Գործեն մեզ բարակտել, պատասխանը հոս է սիրել իրեն։ Գործեն պատմությունը ներկայացնել, պատասխանը հոս է ժողովուրդ։ Երեկոյին ներկայ է եղել նաև Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, ով իր ելույթում հայտարարել է, որ Հայաստանի ներքին կայունությունը իրական համակարգային բաց թողումները շարունակում են մնալ դաշնակցության գլխավոր օրակարգում։ Այսօր նոր աշխարհակահաղական իրավիճակում, նոր պայմաններում հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը դիմագրավում է նոր դժվարություններ։ Մենք պետք է լինենք միասնական, միակամ այս դժվարությունները միասնաբար հաղթահարելու համար։ Ես հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անունից հայտարարում եմ, որ մեր երկրում կան սպառնացող վտանգներ, կան մեր ժողովրդին պարակտելու և մասնատելու փորձեր։ Միաժամանակ հայտարարում են, որ մենք իբրև դաշնակցություն այդ պարակտումը թույլ չենք տալու։ Մենք լինելու ենք միասնական, չկան հին և նոր Հայաստաններ, չկա Ղարաբաղցի, Հայաստանցի, Իջևանցի, Գյումրեցի, Լիբանանցի, կա մեկ ժողովուրդ, մեկ հայրենիք, մեկ հիմնական նպատակ, ազատ, անկախ, միացյալ Հայաստան։ Իշխան Սաղաթելյանն իր ելույթում նաև խոսել է լիբանանահայության կարևորագույն դերի մասին Հայաստանի զարգացման գործում և իր երախտիքի խոսքն է հայտնել նրանց։ Սիրան Ալեքսանյան, Երկիրն այսօրի համար։
Տաշնակության Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանն ու Գերագույն Մարմնի անդամ Սիմոն Սիմոնյանը այցելել են Լիբանանում Հայաստանի դեսպանատուն։ Այդ երկրում Հայաստանի դեսպան Վահագն Աթաբեկյանի հետ հանդիպմանը մասնակցել է նաև Տաշնակության Լիբանանի կենտրոնական կոմիտեի պատվիրակությունը Լիբանանի խորհրդարանի պատգամավոր Հակոբ Բագրատուն ու գլխավորությամբ։ Քննարկել են Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, հայ-լիբանանյան հարաբերությունները զարգացնելու հեռանակարին և Հայաստան-Սփյուռք հարաբերություններին վերաբերող հարցեր։ Իշխան Սաղաթելյանն ու Սիմոն Սիմոնյանը հանդիպել են նաև անճար բնակավարի հայության հետ Սուրբ Զեթլյան կենտրոնում կայացած հանդիպմանը նրանք ներկայացրել են Դաշնակցության քաղաքական ուղեգիծը, ընդգծել են, որ Դաշնակցությունը անդիմադիր կուսակցություն է, որը չի սահմանափակվում միայն իշխանության սխալները մատնացույց անելով, այլև ներկայացնում է խնդիրների իշխ այլընտրանքային լուծումները։ Այժմ օրվա լրահոսից մի քանի թեմաների անդրադառնանք առանձին տեսաշարով մոտ 60 վայրկյանում։ Այսօր կառավարության արտահերտ նիստին գործադրի հավանության է արժանացել 2020 թվականի պետական բյուջեի օրինագիծը։ Ըստ այդմ հաջորդ տարվա պետբյուջեն եկամուտների գծով կազմում է ավելի քան 1 տրիլիոն 697 միլիարդ 618 միլիոն դրամ, իսկ ծախսերի գծով 1 տրիլիոն 880 միլիարդ 186 միլիոն դրամ։ Այս թվերի տարբերությունը, այս դեպքում կրկին բյուջեի պակասուրթը 182.5 միլիարդ դրամ է։ Գործադրի հավանությունը տվել նաև ֆինանսական համահարթեցման մասին օրենքը փոփոխող նախագծին։ Վերակնիչ դատարանը մերժել է ֆինանսների նախկին նախարար, պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի պաշտպանների ներկայացրած խափանամիջոց կալանքը փոխելու միջնորդությունը։ Ընտրելու իրավունք ունեցողների 48.7%-ն է նախորդին քվեարկել Արագազոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Տավուշի և Չիրակի մարզերի 19 համայնքում կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Առևտրի և ծառայությունների մասին օրենքի ուժով սեպտեմբերի 26-ից Երևանում սահմանափակվել է զվարճանքի ժամանցի որոշ օբյեկտների գործունեությունը։ Մի շարք դիսկոտեկներ, կարաոկեներ, հեստապարային ակումբներ և շոքեբաղնիկներ։ Խոսքը նաև այն հաստատությունների մասին է, որոնք աշխատում էին հարկային օրենսդրության պահանջների կոպիտ խախտումներով։ Ֆրանսիայում այսօր համազգային սուք է, այնտեղ վերջին հրաժեշտն են տվել նախկին նախագահ Ժակ Շիրակին։ Մինչ այս Ֆրանսիայի նախագահներ Շարլ դե Գոլի, Ժորժ Պոմպիդուի և Ֆրանսուա Միտերանի ուղարկավորության արարողությունները անցկացվել էին Փարիզի Աստվածամոր տաճարում։ Ժակ Շիրակի հրաժեշտի արարողության համար ընտրվել էր Սեն Սյուլպիս եկեղեցին, քանի որ Նոտրդամը մասամբ ավերվել էր այս տարի ապրիլին տեղի ունեցած հրդեհի հետևանքով։ Ժակ Շիրակին վերջին հրաժեշտի արարողությանը Հայաստանը ներկայացրել է արտգործնախարար Զորաբ Մնացականյանը։ Ֆրանսիան սկում է։ Փարիզում վերջին հրաժեշտն են տալիս նախկին նախագահ Ժակ Շիրակին։ Հաշմանդամների տուն հուշահամալիրի Բաքում հրաժեշտի փակարարողությունից հետո Ժակ Շիրակի դին դուրս է բերվել Շոպենի սկո քայլերքի հնչյունների ներքո։ Փարիզի փողոցներով անցնող ավտոշարասյանը հետևել են հազարավոր քաղաքացիներ։ Բարդ, բայց խարիզմատիկ առաջնորդին իրենց հարգանքի տուրքը մատուցել շատերն են ցանկանում։ Շիրակը Ֆրանսիան ղեկավարել է 1995-ից 2007 թվականներին, մինչ այդ եղել է երկրի վարչապետն ու 18 տարի Փարիզի քաղաքապետը։ Նրա վարկանիշը չփչացրեց անգամ 2011 թվականին Փարիզի դատարանի կայացրած որոշումը, որով Շիրակը մեղավոր ճանաչվեց պետական միջոցները հափշտակելու և հասարակության վստահությունը չարաշահելու համար։ Վերջին հարցումների համաձայն ֆրանսիացիների 1/3-ը Ժակ Շիրակին համարում է 5-րդ հանրապետության լավագույն նախագահը։ Սեն Սյուլպիս կաթոլիկ եկեղեցում Ժակ Շիրակի ուղարկավորության արարողությունն անցկացվել է գործող նախագահ Էմանուել Մակրոնի գլխավորությամբ։ Շիրակի հարազատների կողքին էին նաև Ֆրանսիայի նախկին ղեկավարներ Ֆրանսուա Օլանդը, Նիկոլա Սարկոզին, օտարերկրյա տասնյակ ղեկավարներ, այդ թվում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Միացյալ Նահանգներից Շիրակին հրաժեշտ տալու համար նախկին նախագահ Բիլ Քլինթոնն էր ժամանել, սակայն ուղարկավորությունը Վաշինգտոնին պաշտոնապես ներկայացրեց Ֆրանսիայում այդ երկրի դեսպանը։ Նահանգները գուցե դեռ նեղ սրտած է, որ
Արժակ Շիրակը դեմ էր 2003 թվականին ամերիկյան ռազմական ներխուժմանը Իրաք։ Հայերի համար Ժակ Շիրակը հայ-ֆրանսիական միջպետական հարաբերությունների զարթոնքի խորհրդանիշներից էր։ 2001 թվականին նա էր վավերացրել հայոց ցեղասպանությունը ճանաչող ֆրանսիական օրենքը։ Հայաստան այցելած Ֆրանսիայի առաջին նախագահն էր։ Շիրակի հողարկավորության առողջությանը Հայաստանից ներկա էր արտգործնախարար Զորաբ Մնացականյանը։ Իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու նախագահ Արմեն Սարգսյանն այցելել են Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատուն, գրառում կատարել ցավակցությունների գրքում։ Սեն Սյուլպիս եկեղեցուց Ժակ Շիրակի դին դուրս է բերվել ներկաների ծափերի ներքո։ Այնտեղից էլ տեղափոխվել է Մոնպարնասի գերեզմանատուն, որտեղ թաղվել է իր դստեր կողքին։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Լրացել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի վերաբացման 30-ամյակը։ Հոգևոր կյանքում այս կարևոր հոբելյանին նվիրված պատարագ է մատուցվել Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցուն։ Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի կարգադրությամբ 1989 թվականին Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանը 4 աբեղայի հետ ժամանում է Արցախ եւ վերաուծում պատմական կաթողիկոսանից Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին։ Վարագա Սուրբ Խաչիտոնին վերաբացվում է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմը, պատմական իրադարձությունից 30 տարի է անցել։ Առաջինը թեմը պիտի վերաբացեին, Գանձասարը պիտի վերաուծեինք։ Եվ սկսենք Քրիստոսի ավետարանը քարոզել մեր Արցախի ժողովրդի հոգիներում։ Ինչ դեռ միջև այսօր անում ենք։ Սա մեր առաջին նվաճումն էր Արցախի ժողովրդի, հետո մենք ունացանք անկախ պետականություն, հետո էլ բանակ հիմնեց։ Սա ես կարծում եմ հոգևոր մեծագույն ձեռք բերում է, մենք դրանով քանդեցինք հոգևոր 60 տարվա բլոկադան։ Մեր հոգիները ազատվեց, հետո էլ 3 տարի հետո մարմինը ազատվեց։ Արցախ եկած աբեղաներից մեկի Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի հանդիսապետությամբ մատուցվել է Արցախի թեմի 30-ամյակին նվիրված պատարագը։ Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին այցելել երկրի բարձրաստիճան պաշտոնյաները նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ հյուրեր Մայր Հայաստանից եւ արտերկրից։ Արցախի թեմի վերաբացման 30-ամյակի արդիվ շնորհավորական պատգամ է հղել ամենայն հայոց կաթողիկոսը։ Գարեգին II-ի հատուկ հրամանով Արցախի թեմի երկարամյա առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն արժանացել է հայ եկեղեցու բարձրագույն պարքևներից մեկին՝ Սուրբ Ներսես Շնորհալի Պատվոշքանշանին։ 30 տարում Արցախում նորոգվել ու կառուցվել է շուրջ 90 եկեղեցի եւ մատուռ։ Աստծո օրդության բարերարների շնորհիվ եւ հավատացյալների աղոթքներով իրաց խնդրանքներով։ Մեր այս ամբողջ հոգեվոր ժառանգությունը մեր զավակներին պիտի փոխանցեք, այն էլ այնքան հարուստ է եղել մեր նախապապերինը, որ պիտի ամեն ընտանիք հասնենք, ամեն մանուկին, մեծին, տարեցին, պիտի բոլոր գիտելիքները որքան հնարավորը փոխանցենք, զորացնենք հավատքերյանց մեջ։ Թեմի վերաբացման 30-ամյակի առիթով պատրաստված Միստիկ երկիր առանց ֆիլմի հովանավորն Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով արժանացել է Վաճագան բարեպաշտ մեդալի։ Ջալալյանների տոհմից սերող Արթուր Ջալալովը պետական պարգևը ստացել է երկրի ղեկավարից։ Конечно, гордость за свой народ. Чувство благодарности президенту. Հպարտություն եմ զգում ժողովրդի համար եւ երախտագիտության զգացում ունեմ նախագահի հանդեպ։ Այս պարգևն ընդունում եմ որպես կանխավճար այն աշխատանքների դիմաց, որ դեռ պետք է իրագործեմ ժողովրդիս, իմ հոգու ու նաեւ այն մարդկանց համար, որոնց նման պատվի են արժանացրել։ Ֆիլմն ինձ դուր է եկել, այն շատ լավն է եւ պատմում է մեր ազգի մասին։ Կարծում եմ առաջիկայում այնպես կանենք, որ Արցախի մասին ամբողջ աշխարհն իմանա։ Արցախի աշխարհիկ ու հոգեվոր իշխանությունները բարձր են գնահատել Միստիկ երկիր առան ֆիլմի ստեղծագործական խմբի աշխատանքը։ Սցենարի Լևոն Գալստյանը, ռեժիսոր Հրանտ Մովսիսյանն ու գծային պրոդյուսեր Տաթևիկ Հարությունյանն արժանացել են երախտագիտություն մեդալի։ Ամենակարևոր փաստը այն է, որ ըստ ֆիլմի վերնագրի Միստիկ երկիր առան, հենց Արցախը շատ միստիկ մի վայր է, որը քեզ անդադար կանչում է, քանի որ նկարահանումների ժամանակ մենք բազմաթիվ անգամ այցելել ենք Արցախը եւ հույսով եմ դեռ կշարունակենք այցելել։ Թեմի վերաբացման 30-ամյակի միջոցառումները կշարունակվեն ամբողջ տարին։ Դրանք նաև կյանքի են կոչվում աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայորդիների գործունեությամբ։ Օրնարիթը գնահատելու Հրաչյա Պողոսյանի ներդրումը, թեմի բարերարն արժանացել է Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի երախտագրին։
Տեղեկատվական տեխնոլոգիաների եւս մեկ ճյուղ, որում Հայաստանն իր մասնակցությունն ունի, խաղային ստարտափերը զարգացման ուղու վրա են։ Նախաձեռնողները արդեն փորձ ունեն, իսկ ստարտափ օֆլայն հերթական հանդիպմանն էլ ներկայացրել են իրականացվողը, քննարկել անելիքն ու առկա խնդիրները։ Հայաստանում Բիլայնի և տեխնոլոգիական զարգացման կենտրոն հիմնադրամի հետ համատեղ իրականացվող ստարտհաբ նախագծի շրջանակում տեղի ունեցավ հերթական ստարտհաբ օֆլայն հանդիպում քննարկումը։ Սա միջոցառումների շարք է, որի ընթացքում ստարտափների ներկայացուցիչները քննարկումներ են անցկացնում տեղեկատվական տեխնոլոգիաների առաջատարների հետ։ Այսօր հրավիրել ենք մենք Հայաստանի խաղեր մշակող առաջատար ընկերություններին, որպեսզի հասկանանք համաշխարհային միտումները եւ ինչ ուղղությամբ են գնում հայ խաղ արտադրողները։ Խաղային ստարտափները Հայաստանում խորագրով հանդիպման ընթացքում բանախոսները ներկայացրել են։ Իրենց ընկերությունների անցած ճանապարհը քննարկել Հայաստանում խաղերի ստեղծման հնարավորություններն ու խոսել բացերի մասին։ Ստարտափ օֆլայնի մեր հերթական հանդիպումը նվիրված է խաղերին, ցանկապես որպեսի պատկերացնենք խաղերը ինչ են իրենցից ներկայացնում, մի քանի թիվ բերեմ։ Խաղերի շուկան այս տարի գնահատվում է մոտ 150 միլիարդ, 2021 թվականին կհասնի 180 միլիարդ։ Մոբայլ application-ների, download-ների, եկամուտների 80% են ապահովում խաղերի շուկան։ Հայաստանում Բիլայնի գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախին իր հերթին անդրադարձ է կատարել ստարտափների աջակցության ուղված Բիլայնի ծրագրերին, նշելով, որ Բիլայնը ձգտում է հնարավորինս նպաստել հայկական ստարտափների զարգացմանը։ Բիլայն աջակցում է այն բոլոր նախագծերը, որոնք մեր երկիրը դարձնում են ավելի լավը, հետաքրքիր և ուժեղ։ Մենք ձգտում ենք հնարավորինս աջակցել հայկական ստարտափներին և ընդհանուր առմամբ էկոհամակարգին։ Հայաստանում կան հաջողված ստարտափների բազմաթիվ օրինակներ, որոնք իրենց գործունեությունը սկսել են այստեղ և հետո դուրս են եկել միջազգային շուկա։ Սա նշանակում է, որ մենք շարժվում ենք ճիշտ ուղղությամբ և հետագայում էլ լավ արդյունքներ կունենանք։ Մենք հավատում ենք, որ երիտասարդներն ու տաղանդավոր մարդիկ արժանի են, որ իրենց գաղափարներն անպայման իրականանան։ Ալիսա Մելքոնյան, Արամ Միքայելյան, Երկիրն Այսօր։ Վայոցձորի մարզի Արփի գյուղում փողոցների լուսավորման աշխատանքները շարունակվում են, այդ հատուկ ծրագրի նախաձեռնողները, իրականացնողները գյուղի գլխավոր փողոցներից արդեն անցել են երկրորդական փողոցների լուսավորության հարցի լուծմանը, եւս 60 լուսատու անհրաժեշտ կլինի գյուղի 4 փողոց լուսավորելու համար։ Վայոցձորի մարզի Արփի գյուղի բնակիչների համար ամռան վերջին 2 ամիսներն անցել են անսովոր ռեժիմով։ Նրանք գիշերները հերթապահություն են սահմանել գյուղ մտած արջերից համագյուղացիներին պաշտպանելու համար։ Վայրի կենդանիների թիրախում առավել հաճախ հայտնվել է գյուղի այն հատվածը, որը մթության մեջ է գտնվում։ Գլխավոր փողոցն արջերին չի գրավել հենց լուսավորված ու մարդաշատ լինելու պատճառով։ Հենց մութը մնաց, չես կարա երեխեք հետ դուրս գաս մի հատ մաքուրոտ կամ մի տեղ գնաս։ Եվ որ լույսեր ունենանք, արդեն գիշերվա ժամին կարանք երեխաներին հանենք մի քիչ մանտալու կամ հույր գնանք, որովհետև գյուղացուն ընդհանրապես երեկ ժամանակ չի լինում։ Արփիում այժմ առաջնահերթ է դարձել նաև երկրորդական փողոցների լուսավորության խնդրի լուծումը։ Գյուղի գլխավոր փողոցը գրեթե 2 կիլոմետր հատված լուսավորվել է նախորդ տարի Վիվասելեմ ՏՍ-ի և վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի աջակցության շնորհիվ։ Գործընկերներն այստեղ տեղադրել են 51 LED լուսարձակ։ 46 տարի ապրում եմ այս փողոցում։ Մթին շատ դժվարությամբ են գնում։ Ոտքերի տակ գնային կտեսնեն, ինչ ասեմ։ Լուսավորությունից լավ բան կա աշխարհում։ Մեկնարկել են ծրագրի երկրորդ փուլի աշխատանքները, եւս 60 լուսատու անհրաժեշտ կլինի գյուղի 4 փողոց լուսավորելու համար։ Արդյունքում կլուսավորվի 2250 մետր երկարությամբ տարածք, կլուծվեն կենսաբազմազանությամբ հարուստ բնակավայրի անվտանգության եւ համայնքային բյուջեի միջոցների խնայողության խնդիրները։ Սահմանամերձ գյուղերում կա հակառակորդի խնդիրը եւ կա վայրի կենդանիների վտանգը մութ ժամերին։ Եվ այս պատճառով ճիշտ կլինի, որ այս գյուղերը լուսավորվեն, եւ մենք շատ ուզում ենք ու հասկանում ենք, որ յուրաքանչյուր գյուղ, որ լուսավորությամբ պետք է ապահովի, կոնե 80%-ը պետք է լուսավորված լինի։ Եվ այս պատճառով եւս կրկնում եմ, որ մենք անում ենք փուլերով ամեն տարի կամաց-կամաց ապահովելով մինչև 80%-ը, սկսելով գլխավոր փողոցներից եւ ավարտելով երկրորդական եւ երրորդական փողոցներով։ Արդի տեխնոլոգիաներով ենթակառուցվածքի զարգացման հնարավորությունն ու շինարարների աշխատանքը ոգևորել են բնակիչներին։ Գյուղում արդեն իսկ զգացել են LED համակարգի արդյունավետությունը։ Վարչական տարածքի ղեկավարն արձանագրում է. ծախսը քիչ է, լուսավորությունը գոհացնող։ Ընդհանուր լույսերի քանակը կլինի 60 լուսատու։ Այս տարի հունիս-հուլիս ամիսներին վայրի կենդանիներ են ներխուժել մեր գյուղ, շուրջ 2 ամիս գիշերները հերթապահել ենք, լուսավորված հատվածները դե բնականա չեր գնում, բայց կոնկրետ այս փողոցում և նշված փողոցներում
արջը շատ է այցել ու վնասներ շատ է տվել։ Գործընկեր կառույցները շարունակում են ուշադրության կենտրոնում պահել ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը։ Ալիսա Մալքոնյան, Երկիրն Այսօր։ Աշունը դեռևս տաք է, դժգոհելու տեղ իսկապես չունենք։ Վերջին օրն է սեպտեմբերի, իսկ թե եղանակային ինչպիսի պայմաններում կդիմավորեին հոկտեմբերը, մեզ դարձյալ կտեղեկացնի Արմինե Գասպարյանը։ Հոկտեմբեր ամիսը նույնպես դիմավորում ենք ջերմ եւ առանց տեղումների եղանակով։ Աշունն այս տարի շատ բարեհամբույր է մեր տարածաշրջանի նկատմամբ։ Ուստի գյուղատնտեսները դեռևս հանգիստ կարող են զբաղվել իրենց վարուցանքով։ Եղանակը տալիս է այդ հնարավորությունը։ Բացի դրանից նաեւ օդի ջերմաստիճանի բարձրացում ենք ունենալու 2-ից 3 աստիճանով հատկապես ցերեկային ժամերին։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 2 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում մոտի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 2 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 11 ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցյորի նախալեռնային շրջաններում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 9 ցերեկային ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Լուրվամարզում մոտի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 0-ին մոտ ցերեկային ժամերին մինչև 25 աստիճան տաքություն։ Տավուշում մոտի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կգրանցվի 5, վաղը ցերեկը առավելագույնը 28 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում մոտի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 6 ցերեկային ժամերին մինչև 22, Սյունիքի հովիտներում գիշերը 10 ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 11, ցերեկային ժամերին ստվերում կգրանցվի մինչև 30 աստիճան տաքություն։ Ջավախքում նույնպես եղանակը վերջապես կկայունանա, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կբարձրանա մոտ 8 աստիճանով։ Գիշերային ժամերին սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 22 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում նույնպես եղանակը կլինի բավականին ջերմ եւ առանց տեղումների։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 10, ցերեկային ժամերին ստվերում կգրանցվի մինչև 28 աստիճան տաքություն։ Ահա իսկանն էլ եղանակի մասին, Դավիթ։ Այս տեղեկատվությունը մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև Երկիր Մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից եւ Telegram-ի մեր լրահոսից։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, առայժմ։